Պարոն Տոնոյան, երկրում 3 տեղի ունեցածը ձեր գնահատմամբ ինչ էր? Թավշյա հեղափոխություն։ Ես այդպիսի գնահատականներ չեմ ուզում տալ, բայց բավականին մեծ փոփոխություններ են կատարվել, որի արդյունքում վարչապետը հրաժարակ տվեց։ Ճիշտ է գնահատում Սերժ Սարգսյանի քայլը։ Մի օր առաջ նա եկավ սպառնաց մարտի 1-ով, հաջորդ օրը հրաժարական ներկայացրեց։ Ինչ փոխվեց։ Ես վարչապետի, նախկին վարչապետի քայլը գնահատելու ոչ մի կարիք չեմ տեսնի։ Ինչ եք անելու առաջիկայում կառավարությունը եւս պաստորեն հայտնի։ Հիմա այս պահին ես պաշտոնակատար եմ, պաշտոնավորեմ այնքան, ինչքան միջև սահմանադրության կարգով նոր որոշումներ կայացվեն։ Սա համարում եք ժողովրդի հաղթանակ, այսինքն ժողովուրդը չեր ընդունում ձեր կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանին։ Այսինքն ինչ է նշանակում ձեր կուսակցության Սերժ Սարգսյան ղեկավարը Սերժ Սարգսյանն էր, ում ժողովուրդը պաստորեն մերժեց։ Նայել եք իմ կենսագրությունը։ Քաղաքական թիմի անդամ եմ։ Ես քաղաքական թիմի անդամ եմ եղել, որովհետև նշանակվել եմ որպես նախարար։ Պաստորեն չեմ սիրում ձեր քաղաքական թիմի ղեկավարին։ Իրեք իշ քաղաքական գործունեության մեջ սիրել չսիրել այդ կատեգորիաները չկա։ Ժողովուրդը մերժեց Սերժ Սարգսյանին։ Ինքդ հարցես տալ, ինքդ պատասխանում ես։ Հարցնում եմ, ժողովուրդը մերժեց Սերժ Սարգսյանին ձեր գնահատում։ Դե ես գնահատում եմ, որ եղել է շատ մեծ դժգոհություն, որը որ արտահայտ, որի որ գնահատականը տվել է ինքը վարչապետը եւ հրաժարականը ներկայացրել։ Դու պատրաստ ես աշխատել նոր իշխանությունների հետ այս պարագայում, երբ որ կան։ Ես դեռևս պատրաստ եմ պաշտոնավորել միջև սահմանադրության սահմանված կարգով, օրենքներով սահմանված կարգով այդ հնարավորությունը ինձ տրվել է։ Պարոն Տոնոյան,